Պարոն Հովակիմյան, ձեր ասածը ընկալելի է եւ հասկանալի է։ Մենք հասկանում ենք, որ այդ բոլոր ձայները ընտրատեղամասերում բոլոր ուժերի զրոյացվել են, հարցը եւ խնդիրը դրանում չի։ Դուք ասում եք, ազդեցություն չեն ունեցել ընտրությունների ելքի վրա, բայց ինչպես ազդեցություն չեն ունեցել ընտրությունների ելքի վրա, եթե խնդրում եմ, ելքի վրա չէ, ընտրության արդյունքների վրա։ Ընտրության արդյունքների վրա։ Ընտրության արդյունքների վրա։ Եթե, օրինակ, Բարգավաճ Հայաստանն էլ պնդում է, որ այդ երեք ընտրատեղամասերի արդյունքներով իրենք հատում էին անցողի քշեմը, դուք հիմա պնդում եք, որ իրենք այդ երեք ընտրատեղամասերի արդյունքներով էլ չէին հատելու խորհրդարան անցնելու շեմը, եւ նաեւ դուք այստեղ նշեցիք, որ եթե մենք այդ երկու ընտրատեղամասերի արդյունքները անվավեր չճանաչեինք, ուժերը գնալու էին արդեն ընդհանուր ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու ճանապարհով։ Այստեղ հարց է առաջանում, պարոն Հովակիմյան, դա իրենց սահմանադրական իրավունքն է, կուզեին, կդիմեին սահմանադրական դատարան անվավեր ճանաչել, դուք ինչի եք այդտեղ անհանգստանում։ Ի՞նչն էր խնդիրը։ Դուք ասացիք, որ եթե այդ ընտրատեղամասերի արդյունքները անվավեր չճանաչվեն, ուժերը ընդհանուր ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու ճանապարհով էին գնալու։ Ուզում եմ հասկանամ, ձեր մտահոգությունը այդտեղ ո՞րն էր կամ ո՞րն է։ Իմ մտահոգությունը որպես նախագահ եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ ունենալ ընտրություններ, արդյունքներ, որոնք վիճարկման, այսինքն անվավեր չեն կարող ճանաչվել։ Սա է։ Այսինքն դուք ասում եք, այսինքն ձեր հիմի ձեր ավելի պարզ ներկայացնում ձեր ասածը, ձեր ասածը ասել, լավ, խախտում էր եղել, աչք փակեք, իրենք կբողոքեին այդ խախտումից, չէին բողոքի, վերջ։ Չէ, այդպես չի, հենց առաջի գնահատողը չէ։ Տեսեք, գնահատողը այդպես է։ Խախտումները ոչ ոք չի վիճարկել։ Հարգելի լրագրողներ, ես կրկնում եմ, խախտումները, որ տեղի են ունեցել, այսինքն Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից այդ երեք տեղամասերի քվեարկության արդյունքները անվավեր ճանաչելը բոլորի կողմից ճանաչվել է որպես ճիշտ որոշում։ Հասկանում եք, այստեղ խնդիրը ինչու՞ն է կայանում, բոլորը ընդունում են, ասում են, այ դուք արել եք ճիշտ որոշում, բայց ձեր հաջորդ քայլերը մեր սրտովը չի, որովհետև մենք դրանից չենք շահում։ Չէ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հաջորդ քայլերը կրկին բխել են ընտրական օրենսգրքից։ Եվ երբ որ ես ասում եմ, որ չեն ազդել ընտրությունների ընդհանուր արդյունքների վրա, դա, ասում եմ, բանաձևը շատ պարզ է։ Մենք ունենք երեք տեղամաս, որտեղ տեղի ունեցան խախտումներ, կան խախտումների ազդեցություն, որը վերածվում է անճշտությունների։ Եվ կան ընտրությունների արդյունքներ մնացած 2002 տեղամասերում։ Արդյունքն է, որպեսզի ազդեցությունը գնահատեք, պիտի դիտարկեք այդ 2002 տեղամասերի քվեարկության արդյունքները, ընդհանուր արդյունքները ինչպիսինն են։ Կա իրավիճակ, որ այդ արդյունքները երեք խմբակցություն է անցնում, չէ՞։ Այս 2002-ում։ Այս 2005-ում արդեն ավելացրած են անճշտությունի, այսինքն վատթար պատկերը ավելացրած։ Կրկին իրավիճակը նույնն է, կրկին երեք խմբակցություն է անցնում։ Սա է, որ իրավիճակը, երբ որ ասում ենք, որ չի ազդել, սա պարզ բանաձև է, հասկանալի է, երբ որ այսպես ասեմ, երբ որ մի բան դիմացինի ցանկությունով չի, ինքը ահա կարա հրաժարվի, չընդունի, բայց խնդիրը էս է, որ 2005 տեղամասերի քվեարկության արդյունքներով, այդ թվում անվավեր ճանաչված երեք տեղամասերով, անցել է երեք խմբակցություն։ 2002-ը, եթե այդ երեք տեղամասը չդիտարկենք, այսինքն այդ երեք տեղամասի արդյունքները ընդհանրապես չդիտարկենք, կարծես այդ երեք տեղամասը ընդհանրապես այնպես քվեարկություն չէր եղել։ Էլի անցնում էր, 2002 տեղամասը կրկին անցնում էր երեք խմբակցություն։ Այսինքն ստացվում է, որ այս երեք տեղամասի խախտումները չեն ազդել ընդհանուր արդյունքների վրա։ Եթե երեք տեղամասի արդյունքներ, երեք տեղամասի այդ անվավերությամբ փոխվեր պատկեր, այսինքն 2002-ով լիներ մի պատկեր, 2005-ով լիներ մի պատկեր։ Այս դեպքում արդեն մենք գալիս ենք այն քննարկմանը, արդյոք նման պայմաններում հնարավոր է կազմակերպել վերաքվեարկություն։ Այդ իմ սահմանադրական դատարանում ներկայացված խոսքերից կարևոր դա է, որ նման, բայց սա, կրկնում եմ, շարունակությունն էր։ Դա լինելու է շարունակությունը, որ արդյոք երեք տեղամասում վերաքվեարկություն նշանակելը լինելու է ազատ, արդար, թափանցիկ քվեարկություն։ Թե այս դեպքում ուղղակի ունենալու ենք փակ ռեժիմով, բայց բաց քվեարկություն։ Բայց ասում եմ, կրկնում եմ, դա կլիներ այն դեպքում, այսինքն այդ հարցի քննարկումը ավելի ակտուալ կլիներ այն պարագայում, եթե 2002 տեղամասերի արդյունքները եւ 2005-ով ամփոփված արդյունքները իրարից տարբերվեին։ Հիմի սա շատ պարզ, այնտեղ, եթե չեմ սխալվում, ընդամենը 21 ձայնով է խնդիրը, այդ իրավիճակը փոխվում։ Այսինքն 21 ձայնով է այս իրավիճակը փոխվում։ Մենք Վաղարշապատի ընտրություններում ունեցանք իրավիճակ, երբ որ խմբակցություններից մեկը 16 ձայնով ավագանիում խմբակցություն չունեցավ։ Հիմա այս դեպքում մոտապես նույն խնդիրն է։ Հասկանում եմ, որ ազգային ժողովի, այս դեպքում արդեն ազգային ժողովի պատգամավորի մանդատի պատգամավորական խմբակցության մասին է խոսքը գնում, բայց իրավիճակը սա է օրինական վիճակը։ Մնացածը արդեն էմոցիա են եւ ընդամենը քաղաքական գնահատականներ։